եթերում քիչ առաջ ուղիղ միացմամբ մենք գտնվում ենք կենտրոն Նոր Քմարաշ ընդհանուր իրավասությունների դատարանում, որտեղ հնչեցվեց Գևորգ Սաֆարյանի գործով դատավճիռը, այնտեղ նիստին ներկա էր նաև Ռաֆի Հովանեսյանը, ով քննադատեց դատավճիռը, նա նաև խոսեց Ժառանգություն կուսակցության ներսում արկա խնդիրների եւ արդեն հնարավոր դաշինքի մասին խոսակցությունները մեկնաբանեց Սեյրան Օհանյանի եւ Վարդան Օսկանյանի հետ։ Այս թեմաների շուրջ այսօր կզրուցենք, մեր ստուդիայում հյուրընկալել ենք Ժառանգություն կուսակցության անդամ Հովսեփ Խուրշուդյանին, շնորհակալ եմ պարոն Խուրշուդյան մեր հրավեր ընդունելու համար։ Եվ առաջին հարցս պարոն Խուրշուդյան, ինչ խնդիրներ կան Ժառանգության ներսում։ Ցանկացած կուսակցության ներսում կան ինչ-որ խնդիրներ։ Ժառանգության ներսում կան քննարկումներ եւ ես կարծում եմ, որ դրանք արդյունավետ քննարկումներ են։ Հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը, որ գնում է շատ դեպքերում տարակարծիք մեկնաբանություններ այս գործընթացի, որ այսօր Ժառանգությունը վարում է, համախմբման փորձեր տարբեր քաղաքական ուժերի հետ։ Բայց ես կարծում եմ, որ նաև Ժառանգության ուժն է դրանում, որպես ժողովրդավարական ուժ, ասեմ ձեզ, որ այդ քննարկումների միայն մի փոքր մասն է սպրդում մամուլ, եւ մենք առանձնապես դեմ չենք դրան, դա թափանցիկության նշան է։ Հասարակությունը պետք է տեղյակ լինի, ինչ քննարկումներ են տեղի ունենում կուսակցությունում, ինչ տարամետ կարծիքներ կան։ Եվ ձեզ նաև տեղեկացնեմ, որ շատ ավելի լուրջ, երկարատև, բարդ քննարկումներ ընթանում ստորաբաժանումներում, որտեղ հիմա նիստեր են տեղի ունենում, հերթով բոլոր ստորաբաժանումների նիստերը տեղի ունենում, ընտրություններ նաև ստորաբաժանումների ղեկավարների, նոր ընտրություններ եւ ընթացքում նաև քաղաքական քննարկումներ են լինում, հատկապես այս գործընթացի, ինչպես գնալ ընտրությունների, ինչ նպատակ պետք է դնի Ժառանգությունը ընտրությունների համար, այսինքն նպատակները տարբեր չէ, կարող են լինել հաղթահարել 5%-ը մտնել պարլամենտ, կամ ինքնուրույն գնալ ստանալ, ասենք, չգիտեմ, մեկն էլ ասում է մենք կարող ենք մեծամասնություն գրավել, կամ ասենք գնալ դաշինքով եւ իշխանափոխություն իրականացնել։ Այո, կոնֆլիկտը ոչ թե կոնֆլիկտ չի, դա բանավեճ է։ Միգուցե շատերը ուզում են տեսնեն դա որպես կոնֆլիկտ, բայց կոնֆլիկտ չէ։ Բայց դաշինքի գնալու թե առանձին գնալու այս հարցի շուրջ է։ Քննարկումներ է, այո, իհարկե։ Շատ լավ, Անահիտ Բախշյանը Ժառանգության անդամ է հիմա։ Ոչ։ Երբանից։ Երեկվանից։ Ինչն էր պատճառը։ Ինքը կարծես թե արդեն մեկնաբանել է եւ ես կարծում եմ, որ իրենից պետք է հարցնել։ Ամեն դեպքում մենք իրեն հիմա էլ շատ սիրում հարգում ենք, երկար ճանապարհ ենք անցել Տիկին Բախշյանի հետ եւ իր սուվերեն իրավունքն է որոշելու, թե ինչպես է ինքը շարունակելու իր քաղաքական գործունեությունը։ Ամեն դեպքում, եթե ինքը կարծում է, որ ազատ դեմոկրատների հետ կամ որևէ այլ ուժի հետ ավելի արդյունավետ կհամագործակցի այսուհետ, քան Ժառանգության հետ, դա իր խնդիրն է։ Խուրշուդյան, բայց հնարավոր չէ նրան պահել կուսակցությունում։ Այն առումով, սա մեծ հարված չի լինի Ժառանգությանի վերջում։ Ժառանգությունը մեկ անձով չի որոշվում, հա, ասենք, սկսենք, Ժառանգությունը բավականին երկարատև պայքարի ճանապարհ ունի անցած, եւ ես կարծում եմ, որ մենք կհաղթահարենք նաեւ այս դժվարությունը։ Ես շատ ցավում եմ իհարկե, որ Տիկին Բախշյանի այս որոշման համար, բայց արդեն ասեցի, հիմա դա իր որոշելիքներ, մենք քննարկել ենք իր հետ բնականաբար, փորձել ենք հասկանալ պատճառները, բայց քանի որ նա անդրդվելի էր եւ իր որոշումը վերջնական էր արդեն։ Իսկ Ռաֆի Հովանեսյանը խոսել է իր հետ։ Այո։ Էլի չի ստացվել պահել կուսակցությունը։ Պարոն Խուրշուդյան, Զարուհի Փոստանջյան եւ Արմեն Մարտիրոսյան, ամենաշատը հենց այս կոնֆլիկտ չասեմ, չգիտեմ ոնց մեկնաբանեմ, որ ավելի ճիշտ լինի։ Քննարկում։ Հրապարակային քննարկումը, որը բանավեճի տարեր էր պարունակում։ Բանավեճ թեկուզ, բանավեճը վատ բան չի, այո։ Ի վերջո, Զարուհի Փոստանջյան, Արմեն Մարտիրոսյան, այս բանավեճը չի հարվածում կուսակցությանը։ Ինչի է հարվածում։ Այսինքն, եթե մենք վերցնենք ստերեոտիպային, տեսնում են, որ իրենք բանավիճում են ներսում, այս ուժին ընտրես ինչ կլինի։ Այ հենց այդ ստերեոտիպներն է եւ այն քաղաքական մշակույթի թեր զարգացածությունն է մեզանում Հայաստանում, որ մարդիկ ուզում են, որ բոլոր նման կարգի քննարկումները փակ դռների ետևում լինի եւ իրենք միայն վերջնական արդյունքը ստանան։ Իսկ ես կարծում եմ, որ ոչ, այդ քննարկումը մեզ համար էլ հետաքրքիր նաեւ մարդկանց կարծիքը չէ, ոչ միայն մեր կուսակցականների կարծիքը, այլ նաեւ լայն հանրության կարծիքը։ Ես կարծում եմ, Ժառանգությունը շատ ավելի լայն շրջանակ է հասարակության ներկայացնում այսօր, որպես քաղաքական ուժ, քան այն քվեները, որը ինքը կարողացել է պահել եւ որը հիմա այդ քվոտաների համապատասխան ներկայացված է ազգային ժողովում կամ նույնիսկ դա չի ներկայացված, հա, լավ գիտեք այդ process-ները, որ գնաց։ Այսինքն
Մենք ուզում ենք նաև այդ դիրքորոշումները իմանալ եւ այդ բանավեճը եթե կա եւ հրապարակային է, տեսեք մենք նույնիսկ այդ մյուս ուժերի հետ քննարկումների մասով մեզ մեղադրում են, որ այ տեսեք գաղտնի փակ բանակցություններ եք վարում, որպեսզի այդ խնդիրը չլինի, մենք նաև մեր դիրքորոշումը հայտնեցինք հրապարակայնորեն, հա, մանիֆեստի տեսքով հրապարակվեց այն սկզբունքները, որոնց շուրջ մենք պատրաստ ենք համախմբել այլ ուժերի հետ, ընդ որում դրանք այնպես են կազմված, որ ոչ թե վանենք հնարավոր համագործակցություն, այլ հակառակը մաքսիմալ, ուրեմն ունիվերսալ ոսկե միջին պարունակող ինչ որ դրույթներ լինի, որից այն կողմ սակայն մենք պատրաստ չենք գնալու, հա, այնպեսի դրույթներ կա Ղարաբաղի հարցում, որ մենք գտնում ենք, որ այն զիջումների մասին խոսակցությունն եւ այլն անընդունելի է, մենք այնտեղ նշել ենք, որ Ղարաբաղի ժողովուրդը, Ղարաբաղի իշխանությունները ինքը պետք է որոշի, նախ ինքը պետք է վերականգնվի բանակցային սեղանի շուրջ իր ներկայությունը եւ հետո ինքը պետք է համաձայնվի կամ չհամաձայնվի որևէ փոզիցիոնային տարբերակին, որը այսօր շրջանառվում է, այնպես որ կամ վաղն է շրջանառվելու։ Պարոն Խուրշուդյան, ի վերջո, հա, հիմա քաղաքացին առաջիկայում ընտրություններ են, մի քանի ամիս է մնացել, ով հետևում է քաղաքական գործընթացին գոնե, հետևում է նաև այս բանավեճին, հա, ի վերջո կուսակցության ներսում ես հասկանում եմ հիմա կասեք ներքին ժողովրդավարություն, մենք պետք է այդ մասին էլ կարող ենք խոսել շատ հանգիստ, հա, բայց ի վերջո վարկանիշի առումով, երբ քաղաքացին տեսնում է, որ մեկը մյուսի հետ բանավիճում է, մեկը կուսակցությունից դուրս է գալիս, նախկին կուսակցական Ստյոպա Սաֆարյանը, որը սառեցրել էր հիմա նորից մտնում է քաղաքականություն, բայց բացառում է Ժառանգություն վերադարձը։ Ի վերջո այս իրադարձությունները, որոնք տեղի ունենում Ժառանգության շուրջ, հա, մտահոգիչ չեն վարկանիշային առումով, հա, կարծրատիպերը թողնենք մի կողմ, պարզապես քաղաքացին, որը նայում է կողքից, հա, ինչ է կատարվում։ Այն որ հասարակության ուշադրությունը եւ նաեւ լրատվամիջոցների արդեն բնականաբար ուշադրությունը սևեռվել է Ժառանգության վրա եւ Ժառանգության դիսկուրսը, ներքին դիսկուրսը դարձել է ընդհանուր քաղաքական դիսկուրսի հիմնական մեխը։ Ձեզ չի ասում, որ դա արդեն ինքնին խոսուն է այն քշրի մասին, որ Ժառանգությունը ունի, եւ իհարկե, այո, բայց ի վերջո ձայներ հավաքելն է հիմա, կարևորը դա է լինելու, չէ՞, ի վերջո ընտրությունների արդյունքը։ Ճիշտ ճանապարհը գտնել է իշխանափոխություն իրականացնելու համար, իմ կարծիքով։ Ընտրությունների արդյունքը է։ Ես ձեզ միանգամից ասեմ, որ ես ներկայացնում եմ իմ անձնական տեսակետը, որտեղ կուսակցության պաշտոնական դիրքորոշումը չեմ հայտնում, որտեղ վարչության անդամ չեմ, ղեկավար մարմնի որևէ անդամ չեմ, բայց որպես շարքային կուսակցության անդամ կարող եմ ասել, որ իմ կարծիքով այս անգամ Ժառանգության խնդիրը պետք է լինի ոչ թե լավ ֆրակցիա ձևավորելը, հա, այսպես ամբից պատմական, բանակական անցյալ ունեցող падգամավորների մի խումբ, հա, ինչքան էլ որ նրանք լավը լինեն, որը որ ցավոք սրտի արդեն փորձ ցույց է տվել, որ մեծ հաշվով ժողովրդի վիճակի բարելավման գործում, երկրում բեկումնային համակարգային փոփոխություններ մտցնելու գործում էական փոփոխություն չի կարողանում մտցնել, այլ գլոբալ համակարգային փոփոխություններն են իշխանափոխության ճանապարհով։ Իսկ դրա համար ինչ որ միջոցներ է պետք գտնել, քաղաքական միջոցներ, քաղաքական այնպիսի գործընթաց է պետք խթանել, ձևավորել, ամեն ինչ անել, որ դա ստացվի, որը կկարողանա այդ նպատակին ծառայել։ Հիմա դրա շուրջ է գնում քննարկումները եւ լարումներն էլ են դրա շուրջ, որտեղ ամեն դեպքում հարգելի են բոլոր տեսակետներն էլ, մի մասը, ասենք, կասկածամտությամբ է վերաբերում պոտենցիալ պարտներների անցյալին քաղաքական, հա, եւ այլն։ Հեսա դրանք անդրադառնանք, բայց սա չի հարվածում կուսակցությանը, վարկանիշին։ Եվ դրական եւ բացասական կողմեր դա ունի, ինչպես եւ ցանկացած քաղաքական քայլ, որ ցանկացած կուսակցություն անում։ Դրականը ո՞ր։ Հեշտ լուծումներ չկան այս բանը։ Դրականը ո՞րն է, պարոն Խուրշուդյան։ Դրականը, որ մենք ճիշտ լուծում վերջը կգտնենք այս քննարկումների արդյունքում նաեւ։ Այս քննարկումները ոչ միայն հրապարակային են, նորից եմ ասում, այլ նաև մեր ստորաբաժանումների մեջ են գնում, խորհրդով են եղել մի անգամ արդեն քննարկումներ, ես կարծում եմ մի անգամ էլ կլինի։ Այնպես որ եթե մենք ճիշտ որոշումը կայացնենք, նույնիսկ եթե կորուստների գնով դա լինի, կարևորը ճիշտ որոշումը կայացնելը։ Եթե դա միտված է լինելու իշխանափոխությանը եւ մենք ինչ որ լումա կարողանալու ենք մեր քայլերի շնորհիվ այդ իշխանափոխության գործում մտցնել, ես կարծում եմ ժողովրդը մեզ շնորհակալություն կասի, անկախ նրանից, որ այսօր մենք ինչ որ բաներ կկորցնենք։ Այլ կորուստներ կտեսնենք։ Ինչ իմանամ։ Նկատի ունեմ այլ մարդիկ էլ դուրս կգան։ Չեմ կարծում, բայց չեմ էլ ուզում երաշխավորեմ, որովհետև ես էլ եմ ասում, մասնավոր տեսակետը միայն կարող եմ սպանել։ Իսկ ներսում հա կուսակցության ինչ որ թևեր կան, թե միասնական։ Ցանկացած նորմալ ժողովրդավարական կուսակցության ներսում կան ֆրակցիաներ, տարբեր գաղափարական հենքերի վրա։ Բնականաբար Ժառանգությունում դա կա։ Եթե կուսակցությունը միատարր է, դա ուրեմն ավտորիտար կուսակցություն է, մեկ անձի կուսակցություն է։ Մենք այդ կուսակցությանը բարեբախտաբար չենք պատկանում։ Բազմիցս դուք լավ գիտեք, եղել է որ կուսակցության առաջնորդը, երբ որ ինքը եղել է կուսակցության ղեկավար, իսկ 5 կուսակցության ղեկավար ենք մենք ունեցել, այդ թվում Անահիտ Բախշյանը,
Շատ դեպքեր է եղել, երբ որ կուսակցության առաջնորդը, որը ամենամեծ հեղինակությունը ունի կուսակցությունը, բայց ամենայն դեպս քաղաքական վճիռներ կայացնելուց հայտնվել է փոքրամասնության մեջ, այսինքն վարչությունը մեծամասնությամբ այլ վճիռ է կայացել, քան ինքը կուզենա։ Դա հենց ժողովրդավարական կուսակցության ցուցանիշն է։ Նույնը այդ ֆրակցիոնիզմի գաղափարը, որ մեր մոտ կա եւ գործում է, այո, տարբեր տեսակետներ կան եւ հիմա փորձում ենք իմի բերել եւ դրա համար էլ մի քիչ դժվար է ստացվում եւ դանդաղ է գնում այդ process-ը, որտեվ հաթաթ բոլոր ստորաբաժանումների հետ պատկերացնում եք այդ քննարկումները ծանր Հաստան հիմնական տարաձայնությունը դաշինքով թե առանձին այս հարցն է։ Դուք եք կարծում, որ Վարդան Օսկանյանը եւ Սեյրան Օհանյանը մարտի 1-ին հրաման չեն տվել եւ կապ չունեն մարտի 1-ի հետ։ Գիտեք, ես մի քիչ սխալ եմ համարում սևեռվելը հենց այդ մի դրվագ, իրենց քաղաքական կենսագրության այդ մի դրվագի վրա։ Բայց միաժամանակ ես հիմա չեմ էլ ուզում իրենց փոխարեն ուրեմն պատասխանել այն հարցերին, որոնք ես կարծում եմ ճիշտ կնի իրենք պատասխանեն։ Ես բայց ուրիշ մոդուս եմ առաջարկում։ Եկեք մի հատ տեսնենք, հա։ Լավ, ասենք թե մենք մատնանշում ենք Սեյրան Օհանյանի, Վարդան Օսկանյանի կենսագրության մեջ քաղաքական ինչ-որ սխալներ, որ իրենք կատարել, հա, կամ մեղքերը քաղաքական, ոնց ուզում եք ասեք, կամ պատասխանատվության բաժինը, որ իրենք ունեն այսօրվա վիճակի համար։ Կա արդյոք Հայաստանում որևէ կուսակցություն, բացի Ժառանգությունից թերևս, բայց մենք դա ես հիմա դա հպարտությամբ եմ ասում այն իմաստով, որ մենք լինելով այդպեսին, այսինքն որևէ պատասխանատվություն երբևէ որևէ իշխանության մաս չկազմելով չենք կրում, բայց մենք երբեք որևէ մեկին, այն որ ասում է պոզոպոզ չենք կպցնում, հա, այսինքն եթե խոսք է գնում համախմբման եւ այս իշխանությունից ազատման հարցում, մենք պատրաստ ենք բոլորի հետ էլ նստել, քննարկել, տեսնել ինչ է հնարավոր անել, որ իշխանության սցենարը չանենք։ Իշխանության սցենարը գիտեք հիմա որն է։ Իրաք այնքան լավ գիտեք, ժողովրդն ու քաղաքական դաշտը ամբողջությամբ այնքան զզված են այս իշխանություններից, ՀՀԿ-ից, որ իրանց միակ հնարավոր տարբերակը հաղթելու են ելնելը, որ ընդդիմությունը գնա պարակտված, բաժան, իրար դեմ քննադատությամբ, իրար խփելով, որ ժողովուրդն էլ տենց մնա հիասթափված, չգնա ընտրությունների են ակտիվ ընդդիմադիր մասը, որ իրանք կարողան անեն կաշառվողների միջոցով, իրանց ինչ որ վարչական ռեսուրսի միջոցով այդ մեծամասնությունը այս կամ այն կերպ ապահովում է, հա։ Հիմա դուք ինձ հարցնում եք, որ մարտի 1 եւ այլն։ Ես ասում եմ, կա այդպիսի կուսակցություն, որը որ այս կամ այն չափով քաղաքական պատասխանատվություն այսօրվա երկրում արկա վիճակի համար չի կրում 96 տվից սկսած։ Կա այդպիսի կուսակցություն։ Ուրեմն ոչ մեկի հետ չհամագործակցենք։ Այսինքն միանշանակ գնանք միայնակ, ձևավորենք մեր ֆրակցիան, չգիտեմ 5 հոգի կլինի թե 10 հոգի կլինի, եւ այդպես էլի շարունակվի երկրում այս վիճակը, մենք էլ ունենանք այդ երրորդ խոսափողը, միշտ ուրեմն sense կոշտ, ինչպես միշտ մեզ սազականը քննադատենք իշխանություններին, երբեմն ինչ որ փոքրիկ դրվագներում հաջողենք օրենսդրական փոփոխությունների մեջ ինչ որ միտող, ինչ որ մի բան դրական փոփոխություն եւ ինչ արդյունքում ինչ, եւս 5 տարի Սերժ Սարգսյանն ու Հանրապետական կուսակցություն կդիմանա այս երկրի դրան։ Հետո մենք ինքներս մեզ չենք մեղադրի, որ չկարողացանք վեր կանգնել, մի կողմ թողնել գոնե ժամանակավորապես այս ամեն ինչը, այս կամ այն դրվագը, հա։ Հիմա կարևորը միայն մեկն է, մի բան է, որ այդ քաղաքական ուժերը, որոնք դուք նշում եք, իրենք իշխանությունների դեմ են թե ոչ։ Այ այդ հարցին է մենակ դրված պատասխան։ Եթե իրենք իրոք անկեղծորեն այս իշխանությանը դեմ են, եթե իրենք իրոք անկեղծորեն պատկերացնում են, թե ինչ վտանգներ է սպառնում մեր երկրին, եթե մնա հանրապետական իշխանության գլուխ, ուրեմն մենք իրենց հետ կարող ենք լեզու գտնել, հա, կոպիտ ասած։ Մնացած հարցերը իհարկե ընթացքում պետք է որոշվեն։ Եթե պարզվի, որ ինչ որ լուրջ հանցագործություններ է արել, ինչ որ մի ուժ, հիմա կոնկրետ անուններ չեմ ուզում նշել, որտեվ այդ երկու հոգու եք նշում, իսկ մենք շատ ավելի լայն կոնսոլիդացիա ենք պատկերացնում իրականում, հա, որտեվ ամեն դեպքում մենք շատ կուզենանք, որ ելքնել լինի այդ համախմբման մեջ, շատ կուզենանք շատ այլ գործիչներ, որոնք խնդիրը պարզապես նրանց անունների հետ է կապված։ Փոստանջան, Մարտիրոսյան բանավեճի հիմնական խնդիրները դա դրա համար եմ հարցնում։ Հասկանալի։ Բայց ի վերջո հա ձեր կարծիքով։ Դա միայն Փոստանջան, Արմեն Մարտիրոսյան բանավեճը չէ, դա հասարակության մի ինչ որ խավ կա, Փոստանջանը հոմյան իր տեսակետի չներկայացնում։ Ես հասկանում եմ, չէ, որ նաև կուսակցության ներսում կան այդպիսի տեսակետներ, կա հասարակության մեջ։ Համեր խնդիրն է, որպես քաղաքական գործիչներ նա է, որ հասարակությանը նաև ներկայացնենք հնարավոր տարբերակները։ Ես ասում եմ, մեծ համախմբման, լայն համախմբման տեսակետներ։ Չէ, դա հասկանում եմ, կոնկրետ հարցին վերաբերող այս բանավեճի մեջ, հա դուք որ տեսակետի։ Ես այն տեսակետին եմ, որ բոլոր քաղաքական ուժերը 96 թվականից սկսած իրենց գործունեության մեջ տարբեր ուժեր, տարբեր դիրքերոշում, միջև սանդրական հանրակրվեին ուրեմն դեմ չպայքարելը եւ այլն։ Բոլորը որևէ պատասխանատվության բաժին կրում են, այդ թվում մարտի 1-ի մասով։ Այդ թվում Վարդան Օսկանյանը։ Այո, ինչ որ պատասխանատվության բաժին իրենք ունեն, որ այդ պահին օրինակ ես շատ կուզենայի, որ իրենք հրաժարական տային, ասային, որ ես ինչ եք անում, դուրս գան։ Բայց հիմա եթե չեն արել այդ պահին,
Ուրեմն ինչ նշանակում է իրենք չեն կարող այսօր պայքարել իշխանությունների դեմ։ Այսինքն մենք հրաժարվենք այդ ռեսուրսից։ Եթե իրանք ունեն ռեսուրս, իրանք ունեն որոշակի հեղինակություն։ Սերան Օհանյանը դաշտային հրամանատար եղել, հերոսական ճանապարհ է անցել, շատ իրեն հարգում են նաև բանակում եւ այլն եւ այլն, դա լուրջ ռեսուրս է։ Հիմա մենք ինչ անենք, ասենք չէ, գիտեք ինչ կա, դուք քանի որ այն ժամանակ ինչ որ մի հատ հայտարարություն եք արել, որը արել է ի պաշտոնե իդեպ, հա, ինքը ունեցել է հրաման, որ պետք է պաշտպանի ինչ որ բաներ, կառույցներ եւ այլն, ինքը դրա մասին ասել է։ Հիմա ինչ, ասեն ուրեմն դրա համար դուք մի պայքարեք իշխանությունների դեմ, հա մենք ինքներս կանենք, մենք ինքներս կհաղթենք, նույնը մնացածին բոլորին։ Ես ասում եմ, բոլորի մոտ կա այդ խնդիրը, բոլորը այս կամ այն դրվագում մեկը հիմնադրել է ընտրակերծարարության մեխանիզմը, մեկը պաշտպանել է այս համանդրությունը, այս խայտառակ եւ այլն։ Հիմա բոլորի հետ էլ ուրեմն բան անենք, մի պոզոպոչ գտնենք, ասենք չէ, ձեր հետ չենք համագործակցում, հետո մենք կարող ենք միայնակ կամ 1-2 ասենք այդպես ոչ շատ ուժեղ կուսակցությունների հետ, որոնք էլի որևէ քաղաքական պատասխանատվություն չեն կրում որևէ բանի համար, հա, այսօրվա իրար հետ միավորվենք, կարալու ենք հաղթենք հանրապետական կուսակցության եւ իշխանապողություն անենք։ Պարոն Խուրշուդյան, բայց այդ դեպքում հարց է ծագում, հա, ի վերջո իշխանապողությունը եթե եղավ, հետո ինչ է լինելու։ Դրա համար ասում ենք ժամանակավոր պետք է ձևավորվի այդ կառավարությունը։ Եթե մեր մանիֆեստը նայել եք, հա, այնտեղ կա հստակ դրույթներ։ Երբ որ մենք ասում ենք, որ կան որոշակի սկզբունքներ, որոնց այն կողմ, որոնցից այն կողմ մենք չենք կարող գնալ, հա, այս սկզբունքներից մեկն էլ է, որ սա ժամանակավոր իշխանություն է լինելու։ Մենք չենք հայտարարում ժամանակավոր բառը չենք նշում, բայց նշում ենք ժամկետներ 2-ից 3 տարի, որը պետք է տեխնիկապես զուտ կազմակերպելու համար այս հայտարարակ սահմանադրության վերանայումը, հա, նոր սահմանադրության, իրոք ժողովրդավարական սահմանադրության, ժողովրդի կողմից ընտրված սահմանադրության ընդունումը, ընդ որում կապ չունի։ Ժողովուրդը կընտրի նախագահական սահմանադրություն, խորհրդարանական նորից կընտրի, բայց ոչ թե այս հայտարարակ աղավաղումներով, այլ իրոք նորմալ խորհրդարանական պետության ինչի քիչ կան երկրներ խորհրդարանական, որ Իսրայել, Գերմանիա եւ մնացածը, հա, որոնք շատ արդյունավետ գործում են։ Կամ կիսանախագահական։ Չէ, հիմա ասում ենք, հետո ժողովուրդը ինքը կորոշի։ Մենք ընդհանրապես պետք է լինենք տրանզիտ, այսինքն ապահովելու ենք այդ նոր սահմանադրության ընդունումը, պայմաններ ենք ապահովելու, որ ժողովուրդը նոր սահմանադրություն ընդունի, նոր սահմանադրություն ընդունելուց հետո նոր ընտրություններ պետք է անցնեն։ Նոր ընտրություններում այն ժամանակ կլինի գաղափարախոսական պայքար։ Հիմա մենք ասում ենք, հիմա սա այնպես չի որ գաղափարական պայքար չէ։ Չէ, մենք համախմբվում ենք գաղափարների շուրջ։ Այդ գաղափարներն են օրինական իշխանություն հաստատելը։ Դրանից լավ կարևոր գաղափար չկա, բայց սա գաղափարախոսական դաշինք չի լինելու, որովհետև գաղափարախոսական դաշինքը լինում է սոցիալ-դեմոկրատիայի, ասենք, ազատական, այո, ազատական գաղափարախոսության շուրջ եւ այլն։ Սա լինելու է գաղափարական դաշինք կոնկրետ մի գաղափարի շուրջ։ Հենց որ կլինի իշխանապողություն, այո, եւ օրինական ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը կգա, կզբաղեցնի այդ բոլոր լծակները, որպեսզի կարողանա ապահովել նոր սահմանադրության ընդունում եւ նոր ընտրություններ, այն ժամանակ կլինի գաղափարախոսական պայքար։ Մենք չենք պատրաստվում հրաժարվել ոչ մեր ազատական մոտեցումներից տնտեսության մեջ, ոչ մեր Արցախի վերաբերյալ մեր ուրեմն մոտեցումներից, որը ի դեպ նաեւ որպես չեմ ասում նախապայման, բայց որպես առանցքային սկզբունք, որի շուրջ մենք պետք է համախմբենք, հիմա էլ ենք դնում, որովհետեւ մենք չենք պատկերացնում, ասենք, միավորվել մի ուժի հետ, որը գլխանց ասում է պետք է ամեն ինչ հանձնել, բրցնել այդ հարցը, այդ մեր կարծիքով դա այն կարմիր գիծն է կոպիտ ասած, որ ցանկում նույնիսկ մենք չենք կարող գնալ, հա։ Եվ այն ժամանակ գաղափարախոսական պայքար խնդրեմ թե ժողովուրդը որոշի, կուզի սոցիալ-դեմոկրատիա, կուզի ազատականություն, կուզի կոշտ դիրքորոշում Ղարաբաղի հարցում, թե կուզի ավելի զիջողական։ Խուրշուդյան, իսկ Սերան Օհանյանին, Վարդան Օսկանյանին, Սամվել Բաբայանին հարցրել եք իրենք կողմ են արտահերթ ընտրություններին։ Նկատի ունեմ իշխանապողությունից հետո իրենք են ուզում նորից։ Իրենց դուք կհարցնեք, մենք ասում ենք մեր դիրքորոշումը, Ժառանգությունը իր դիրքորոշում մանիֆեստի միջոցով հայտնել է, դրա համար ես կարող եմ հղում անել այդ կայացած մանիֆեստի վրա։ Ես ինչ իմանամ, դուք իրենցից պետք է ասեք։ Մանիֆեստի իրենց ներկայացվել է։ Այո, ես կարծում եմ, որ ներկայացվել է, որովհետև գնում են ինչ որ քննարկումներ իրենց հետ։ Ահա։ Եվ երբ բարձ կլինեն ի վերջո, հա, այս ամենը։ Ну, ժամկետներ չեմ կարող նշել, բայց արդեն մոտիկանում է նաև, գիտեք, ցուցակների տրամադրման, հայտարարման, հա, ժամկետները բնականաբար արդեն բանական ժամկետը հուշում է, որ առաջիկա մի քանի օրվա մեջ արդեն ավելի մեծ հստակություն կմտնի այդ ամեն ինչի մեջ։ Որտեւ ամեն դեպքում ժառանգությունում էլ չկա այդ վերջնական որոշում, նորից եմ ասում, գնալ առանձին, թե գնալ դաշինքով, որտեւ ոչ միայն նրա պատճառով, որ ներսի այդ բանավեճը դեռ լիակատար ավարտի չի հասել, այլ նաև այն պատճառով, որ այդ քննարկումները պետք է որոշակի լուծումներ տան, որտեվ անհեսել չի, չէ, այդ քննարկումներն էլ այդքան հեշտ չեն գնում։ Հիմա շատ բաներ կա, որ նույնիսկ ճիշտ էլ չի հրապարակել, հա, ասենք ինչի շուրջ կարող է անհամաձայնություններ լինել, բայց այդ անհամաձայնությունները կարող են լինել այնքան սկզբունքային, որ միգուցե
ամեն դեպքում ժառանգությունը որոշի առանձին գնալ։ Ես չգիտեմ, այսինքն Ժառանգություն կարող է միայնակ գնալ ընտրությունների եւ հաջողության հասնել։ Նայած հաջողություն ասելով ինչ եք հասկանում։ Ֆրակցիա ձևավորել միանշանակ, այո, ես որևէ կասկած չունեմ դրանում, բայց իշխանապողություն անել ռեալիստ լինենք ոչ, միայնակ չի կարող։ Իսկ ով կգլխավորի ցուցակը ձեզ։ Ես կարծում եմ Ռաֆի Հովանեսյանը պետք է գլխավորի։ Եթե նա չցանկանա։ Եթե ուրեմն վարչությունը քննարկում կանի, խորհուրդ կանչի, խորհուրդը ամեն դեպքում անկախ նրանից նա ցանկանա թե չցանկանա, խորհուրդն է որոշելու հաստատելու ցուցակը։ Կանեն առաջադրումներ, ով ավելի շատ ձայն կհավաքի, նայել։ Պարոն Խուրշուդյան, դուք հավատում եք, որ եթե այս քաղաքական գործիչները Սեյրան Օհանյան, Վարդան Օսկանյան, Սամվել Բաբան եւ մյուսները ովքեր որ միանալու են, ի վերջո բոլորով հնարավոր կլինի իշխանապողության, այլ թե ամեն դեպքում գոնե շանս կա, որ այո կլինի։ Երաշխիք ոչ մեկ չի կարող տալ, գիտեք, չգիտենք ինչ կլինի։ Չգիտենք ոնց կկարողանան այդ ուժերը ճիշտ process-ը տանել, թե չէ։ Այդ առաջի քայլն է ընդհանրապես։ Անհրաժեշտ, բայց ոչ բավարար։ Միավորվելուց հետո պետք է ճիշտ քաղաքական process տարվի, որպեսզի հույս ներշնչենք ժողովրդին, որ հնարավոր է եւ որ մարդիկ դուրս գնան ընտրության, իսկ եթե անհրաժեշտ լինի, նաեւ հետընտրական պայքարի մասնակցեն ակտիվորեն։ Դա է կարևոր։ Հիմա հիմիկվանից նստած տեղ ասել գիտեք ինչ կա, այդ բոլորը որ գումարվեն վերջ արդեն իշխանապողությունը պատրաստ է, ոչ, ճիշտ չի լինի։ Ռաֆի Հովանեսյանը արդեն Ժառավի Հովանեսյանի թե ինչ-որ կուսակցական ժողով։ Բայց կներեք, բայց ինչքան շատ ամենայն դեպս այդ համախմբման մեջ լինեն, ինչքան շատ ուժեր լինեն, եւ դրա համար մեր մանիֆեստի մեջ միայն ՀՀԿ-ն ենք բացառել։ Տեսեք ինչ ծայրահեղ քայլ է ըստ էության, հա։ Միայն ՀՀԿ-ին բացառել, նշանակում է տեսեք ինչքան ուժերի ենք մենք պոտենցիալ տեսնում այդ դաշինքի մեջ, ուժեր, որոնք եթե իրոք վստահ ենք, որ ինչ որ պահից գոնե, եթե ոչ այսօր, բայց ինչ որ պահից միջև ընտրությունները պատրաստ են իշխանության դեմ դուրս գալ, ուրեմն մենք տեսնում ենք այդ ուժերին, չէ՞, այդ համախմբման մեջ։ Ինչքան մեծ լինի այդ համախմբումը, այնքան ձեր հարցի պատասխանը ավելի իրատեսական կլինի, որ իշխանապողություն տեղի կունենա։ Ռաֆի Հովանեսյանի հետ որևէ քննարկում եղել է կուսակցական։ Այո, իհարկե, խորհրդի նիստ է եղել, առանձին քննարկումներ են լինում։ Եվ ի վերջո, հա, ինչ որ փոփոխություններ եղել են այդ նիստերի ընթացքում։ Փոփոխությունները ինչ նկատի ունեն։ Փոփոխությունը լինում է, երբ որ որոշում է կայացվում։ Միակ որոշումը այդ նիստերից հետո եղել է նախ լիազորել մարդկանց, տվյալ դեպքում Արմեն Մարտիրոսյանն ու Ռաֆի Հովանեսյանն, իսկ Ռաֆի Հովանեսյանի բացակայությամբ Արմեն Մարտիրոսյանը, որպեսզի այդ քննարկումներին մասնակցի տարբեր ուժերի հետ։ Բանակցությունները նկատի։ Քննարկումներ։ Այո, քննարկումներ տարբեր ուժերի հետ։ Բանակցություններ։ Բանակցությունը մի քիչ այլ բան է, այս հատուկ քննարկում բառն եմ շեշտում։ Լավ, դաշինքի շուրջ։ Դաշինքի շուրջ քննարկումներ, այո։ Մեկ, եւ երկրորդը մանիֆեստը, այսինքն այն Դա երբ է եղել։ Մանիֆեստը մոտավորապես նոր տարուց առաջ մի քանի օր առաջ։ Շատ լավ, իսկ այս վերջին նիստում ինչ որոշումներ են կայացվել, եթե իհարկե։ Դրանից հետո դեռ նիստ չի եղել, խորհուրդ եւ վարչություն չի եղել, ոչ, եղել են քննարկումներ։ Բայց սպասվում է, քանի որ Ռաֆի Հովանեսյանը վերադարձել է։ Եվ ինչն է լինելու, առաջին հարցը դաշինքի գնալու հարցն է, հա։ Ոչ միայն դա, ներքին մոբիլիզացիայի հարցն է, չէ՞, ցանկացած ընտրությունից առաջ, անկախ նրանից մենք առանձին ենք գնում թե դաշինքով, կուսակցությունը ինքը նաեւ պետք է զինանոց ստուգի, պատրաստ է թե չէ, ամեն ինչ տարածքային ստորաբաժանման նիստերը նաև դրա համար են արվում, ոչ միայն քաղաքական քննարկումներ են եւ ընտրություններ, այլ նաև մենք տեսնում ենք մեր ռեսուրսը, ինչումն է այսօր, ովքեր են ավելացել, ովքեր են պակասել, հա, միայն վերևում չէ, այդ ավելանալ պակասելը, որ ինչ որ ներսում էլ շարքերում էլ կա ինչ որ մարդկանց մոտ պասիվացում, նոր մարդկանց մոտ ակտիվացում կամ նոր մարդկանց ընդգրկում, այդ process-ը կենթանի մարմին է կուսակցությունը գնում է։ Հիմա մենք պետքա մի հատ տեսնենք, այդ ինչ է, չէ, եւ ինչ ռեսուրս ունենք եւ նաեւ ինչի կարող ենք հավակնել։ Վերջով այս նոր ընտրական օրենսգրքով նաեւ գիտեք, այդ առաջադրումների հարցը կա, մենք պետք է տեղերում նաեւ այսպես կոչված ռեյտինգային, բայց իրականում մեծամասնական այս ընտրակարգով պետք է կարողանանք մասնակցել եւ այլն հարցեր կա, որոնք պետք է քննարկվեն, որոշեն, հո միայն այդ մի հարցը չի, որ դաշինքով թե առանձին, ոչ, բազմաթիվ այլ հարցեր կան, որ պետք է որոշի կուսակցությունը։ Այդ բազմաթիվ այլ հարցեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ կապված են խնդիրը։ Այո, հենց հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուրեմն խոչընդոտ է ըստեղության ստեղծում կուսակցության մարդկանց լիցենզավորման դասընթացներ անցկացնելու եւ լիցենզավորման համար, երբ որ դրա մասին ես բարձրաձայնեցի, հերքում ուրեմն տպեցին, հերքելով մի բան, որ ես չեմ ասել։ Ուրեմն ես չեմ ասել, որ իրենք խոչընդոտում են բուն այն 670 քաղաքացիներ, որ մենք ներկայացնել ենք ցուցակի լիցենզավորման հնարավորությունը։ Չնայած եթե այդ քննարկումը ես չլներ, բանավեճը, նրանք ասում են, հələ չգիտենք երբ են կանելու։ Չէ, հանձնաժողովի անդամների, որոնք պետքա վերալիցենզավորվեն, քանի որ ընտրական օրենսգիրք է փոխվել։ Մեր լիցենզավորված հանձնաժողովականները պետք է նորից լիցենզիա ստանան, հա։
Բայց այդ լիցենզիա ստանալուց առաջ պիտի դասընթաց անցնեն։ Հիմա տեսեք ինչ են ասում։ Դասընթաց մենք ասում ենք դասընթաց հասկացրեք, որ այդ մարդկանց վերապատրաստենք։ Մենք ամեն ինչ արեցինք մեր ընտրական օրենսգրքի նախագծով, պայքարեցինք, որպեսզի պետությունը այդ միջոցները վերապատրաստման եւ դասընթացների հատկացնի կուսակցությունները իրենց շարքերում անցկացնեն դասընթացները։ Չթողնենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հույսին, որի վերապատրաստմանը դասընթացների որակն էլ կասկածելի, բայց մի թողնենք, գոնե ինչ որ դասընթաց անում են։ Հիմա ինչ են ասում, ասում են չենք հասցնելու ու մեջբերում են անում, ասում են մենք հավաքվել ենք կուսակցություններին հավաքել, հանդիպել ենք հետները, պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ կանենք վերալիցենզավորում մի հատ առանձին նորից ու նույնիսկ մեծահոգաբար 500 տեղ են իբր թե պայմանավորվել, մենք ոչ մի բան իրանց հետ չենք պայմանավորվել, իրենք այդ առաջարկը արել են, այո, այդ հանդիպումը եղել է, այո, բայց մենք չենք համաձայնվել այդ տարբերակին, որովհետև իրենց իսկ ընդունված որոշմամբ, որ իրենք չեն հարգում, չգիտեմ ինչի, որոշումը կոչվում է Ընտրությունների հասկացման մասնագիտական դասընթացներ կազմակերպելու եւ այլն 124 որոշումն է, բացում ենք պարզ սև սպիտակի վրա գրված է։ 8-րդ կետն է, երկրորդ կետի 8-րդ ենթակետն է, այսինքն կուսակցությունը դասընթացի մասնակցելու համար քաղաքացին կուսակցություն ներկայացնում է սույն որոշման համար 2 հավելածով սահմանված դիմում, որում դիմումից ներկայացնում է դասընթացների մասնակցող ցանկացողների ցանկը, ցուցակը ներկայացնում է եւ այլն, ու վերջում ինչ է ասում։ Կուսակցություն դասընթացի անցկացման համար կարող է առաջարկել դասընթացի անցկացման ժամկետ եւ վայր, եթե դիմումին կից ցուցակում ընդգրկված դասընթացների մասնակցող ցանկացող քաղաքացիների թիվը ավել է 20-ից։ Հիմա իրանք որոշում են ընդունում, որ հարգելի կուսակցություններ, քանի որ բնականաբար sense ցայտնոտային վիճակում ենք, պետք է շտապ ձեր մարդկանց լիցենզավորենք, վերապատրաստենք, դասընթացներ անցկացնենք, խնդրում ենք, հենց որ 20-ից ավել հոգի մարդ հավաքվեց, անկախ նրանից, որ օգոստոսին ինչքան ենք վերալիցենզավորվել, այնպես էլ մի ամիս էին ընտրել։ Ես կարծում եմ, որ միտումնավոր, հա, օգոստոսին ամենապասիվ շրջանն է, երբ որ մարդկանց գալի մասը բացակայում է երկրից, հա, կամ քաղաքից, կամ աշխատավայրից, հա, ասենք եթե նույնիսկ երկրից չէ, կարող է գնացել է գյուղ հանգստանալու։ Ու բնականաբար նշում են իրանց պատասխանի մեջ, որ այսքան մարդ 2696 քաղաքացի իրենք ներկայացրել էին, բայց ընդամենը 1800-ն է մասնակցել։ Բա օգոստոսին է կանցկացրել, ոնց մասնակցեն այդ մարդիկ։ Հիմա ասում են լավ, դրա համար այդ որ 670 լրացուցիչ ներկայացրել եք, իրենց էլ կլիցենզավորում ենք։ Ասում ենք ոչ, ընկերներ, հարգելիներս, 2 ամիս ժամանակ կա, բարի եղեք, այն ռեսուրսները, որ ձեզ տրամադրում է պետությունը, հիմա էլ նաև արտասահմանյան դոնորները, միլիոնավոր դոլարներ, բարի եղեք, մարդիկ վարձեք, վերապատրաստեք, թող իրենք են գալ դասընթացներ անցկացնեն մեր մարդկանց համար, որ մարդիկ գրագետ պատրաստված լինեն այդ process-ին։ Ասում են չէ, ժամանակ չունենք։ Հեսա ձեր որոշումը, ժամանակը ո՞րն է։ 2 ամիսը ձեզ քիչ է, 20 հոգանոց շեմել դրել եք։ Մենք 20 հոգի չէ, 120-ել կներկայացնենք, հələ կարող է մի ամսից էլ էլի 100 հոգի ներկայացնենք։ Դուք պարտավոր եք, բարի եղեք, անցկացրեք ձեր որոշումը իրականացրեք։ Այլ տարբերակում, եթե միտումնավոր սաբոտաժ եք անելու, դա ուրիշ հարց է, մենք գիտենք նաև ինչ արձագանք կտանք դրան։ Շատ լավ։ Շնորհակալ եմ մեր հրավերին ընդունելու համար, պարոն Խուրշուդյան, հիշեցնեմ, հյուրընկալել ենք Ժառանգություն կուսակցության անդամ Հովսեփ Խուրշուդյանին։